Բարև ձեզ, ես Կարինե Եղոյանն եմ եւ մենք շարունակում ենք կենսաբանության դասընթացը։ Ուրախ եմ, որ դուք մեզ հետ եք։ Այսօրվա դասի թեման նույնպես վերաբերում է գենետիկայի բաժիններին եւ մենք սկսում ենք պլեոտրոպիզմ հատկանիշ, այսինքն բազմակի, գեների բազմակի ներգործությունը։ Մինչև դասի թեման ամփոփել եւ դասը բացատրելը ձեզ, մենք ձեզ հետ կքննարկենք նախորդ դասին տրված հանձնարարությունը։ Խնդիրը ինչպիսին էր։ Կինը, որը ուներ հեմոֆիլիա, ամուսնացավ առողջ տղամարդու հետ։ Հնարավոր է, որ աղջիկներ ծնվեն հեմոֆիլիա հիվանդությամբ։ Եկեք պարզենք դա։ Հնարավոր է թե չէ։ Ինստինկտիվորեն հնարավոր չէ, որ երեխաները ունեն հեմոֆիլիա, իսկ ինչու։ Եկեք լուծենք խնդիրը։ Այսպիսով կինը ուներ հեմոֆիլիա, դա նշանակում է, որ ինչպես գիտեք, հեմոֆիլիա ունեցողը հեմոֆիլիան ռեցեսիվ գեն է, եւ եթե կինը ունի հեմոֆիլիա, նրա X քրոմոսոմում, երկու X քրոմոսոմում էլ գտնվում են այդ գեները։ Հետևաբար հեմոֆիլիայով հիվանդ կինը ամուսնանում է առողջ տղամարդու հետ։ Այստեղ առաջանում են X գեներ, գամետներ եւ արդյունքում հնարավոր են հետեւյալ տիպի սերունդները։ Կծնվեն, քանի որ մի քրոմոսոմը գալիս է հորական X քրոմոսոմն է, մյուսը մորական X քրոմոսոմն է, ապա բոլոր աղջիկները կլինեն առողջ եւ հիվանդ կլինեն միայն եւ միայն տղաները, որովհետեւ մորական X քրոմոսոմը փոխանցվում է տղաներին։ Այսպիսով, այս սերունդի ժամանակ ոչ մի աղջիկ երեխա չի ունենա հեմոֆիլիա հիվանդությունը։ Դասը ինձ թվում է դուք նույնպես այդ պատասխանն եք ստացել, իսկ հիմա մենք անցնենք գեների բազմակի ներգործությանը։ Ընդհանրապես բոլոր գիտենք, որ բոլոր կենդանիներ ունեն իրենց գենոտիպը եւ այդ գենոտիպում գտնվում են գեները եւ կախված ալել գեների փոխներգործությամբ մենք ստանում ենք տարբեր հատկանիշներ։ Գիտնականները Մենդելի փորձից հետո տարբեր փորձեր էին կատարում եւ տարբեր ուսումնասիրություններ եւ նկատել էին մի շատ հետաքրքիր օրինաչափություն։ Նրանք երբ որ վերցրել են երկու դեղին գույներով մկներին խաչասերել էին, արդյունքում ըստ Մենդելի ճեղքավորման պետք է ստանային 3-ը 1-ին, բայց նրանք ստանում են ոչ թե 3-ը 1-ի ճեղքավորում, նրանք ստանում են 2-ը 1-ի ճեղքավորում։ Դա խախտում էր Մենդելի օրենքը, հետևաբար նրանք որոշեցին կատարել վերլուծողական խաչասերում եւ վերլուծողական խաչասերման ժամանակ, ինչպես դուք գիտեք, վերլուծողական խաչասերման ժամանակ օգտագործում են որպես ցուցիչ ռեցեսիվ հատկանիշներով օրգանիզմը, առանձնյակը, եւ այս դեպքում ռեցեսիվ հատկանիշ ուներ սև մորթի ունեցող մկները։ Երբ որ խաչասերել են այս երկու մկներին իրար հետ, դեղին գույնավորման մկներին սև գունավորում ունեցող մկների հետ, արդյունքում ստացել են ճեղքավորում 1-ը 1-ին։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ այդ գենոտիպ օրինակող դեղին գույն ունեցող օրգանիզմներին յուրահատուկ է հետերոզիգոտություն։ Հետագայում, երբ որ ուսումնասիրություններ կատարեցին, բացատրեցին եւ հասկացան, որ կան գեներ, որոնք ոչ թե միայն կան այնպիսի ալելգերենք, որոնք արտահայտում են ոչ թե մի հատկանիշ, այլ մի քանի հատկանիշների վրա կարող են ներգործել։ Ինչպես է դա տեղի ունենում։ Ուրեմն ենթադրենք, բացատրենք պարզորեն, եթե մի դեպքում ինքը դոմինանտ է, մի հատկանիշի դեպքում, մյուս հատկանիշի դեպքում ինքը ռեցեսիվ է լինում։ Եվ այս դեպքում ինքը առաջ է բերում մահաբեր մահ, կենդանու օրգանիզմի առանձնյակի մահ, եւ այդ ռեցեսիվ հատկանիշը անվանում են ռեցեսիվ մահաբեր գեն։ Այսինքն, եթե մենք կատարենք խաչասերում, մենք ինչ ենք տեսնում։ Եթե խաչասերում ենք այս օրգանիզմներին իրար հետ,
Մկների մոտ դեղին գույնի, վերցնում ենք դեղին հետերոզիգոտ մուկը, հաչասերում ենք դեղին հետերոզիգոտ մկան հետ եւ ստանում ենք երկու տիպի գամետներ, ինստինկտյան հետերոզիգոտ օրգանիզմները, ձեզ արդեն շատ ծանոթ է եւ դու դա գիտեք, որ տալիս են երկու տեսակի գամետներ եւ եթե մենք խաչասերում, եթե տեղի ունենում այդ երկու տեսակի գամետների խաչասերում առաջանում են տարբեր տեսակի գենոտիպերով մկներ։ Արդյունքում տեսնում են, որ այդ հոմոզիգոտ գենոտիպ ունեցող մկների մոտ մկները սատկում են հենց նրանք չեն ձևավորում սաղմնային վիճակում, իսկ հետերոզիգոտ մկները մնում են կենդանի եւ մնում է կենդանի նաեւ գորշ գույնը։ Եվ գալիս են այն եզրակացության, որ այս գենը ազդում է ունի բազմակի հատկանիշներ, այս երևույթը անվանում են բազմակի ներգործության երևույթ եւ կոչվում է այս գենը այս process-ը կոչվում է պլեոտրոպիա։ Պլեոտրոպիան յուրահատուկ է ոչ միայն մկներին, պլեոտրոպիան յուրահատուկ է նաև եւ բույսերին, եւ կենդանիներին, եւ մարդկանց։ Օրինակ, պլեոտրոպիա երևույթը առաջի անգամ հենց նկարագրել է Մենդելը, նա նկատել է, որ այն ոլորը, որը ունի ծիրանագույն, նրա սերմերը ունենում են գորշ գույն կամ արծվամագիլ բույս կա այդպիսի արծվամագիլ եթե այդ արծվամագիլը ունի կարմիր գույնի ծաղիկներ, ապա նրա տերևները ունեն մանուշակակ գույն երանգ, ցողունը երկար է լինում, իսկ սերմը լինում է շատ մեծ զանգված է ունենում։ Նույնը նկատել է նաև դրոզոֆիլների աչքերի գույների մեջ։ Եթե դրոզոֆիլ պտղաճանճը ունի սպիտակ գույնի աչքեր, ապա նրանց մոտ կյանքի տևողությունը պակասում է եւ շատ սերունդ նրանք չեն տալիս։ Մյուսը մարդկանց մոտ է հանդիպում այս երևույթը, որովհետև մարդկանց մոտ դուք գիտեք շիկահերության գեն գոյություն ունի, եթե շիկահերության գենը այդ մարդկանց մոտ կա, ապա այդ մարդկանց յուրահատուկ է սպիտակ մաշկի գույն, ավելի բաց մաշկի գույն եւ շատ դեպքերում նրանց յուրահատուկ է նաեւ պեպենոտությունը։ Ուրեմն այսպիսով մենք այս դասի ընթացքում հասկացանք, որ գեները ոչ թե կարող են արտահայտել եւ գործել միայն մի հատկանիշով, նրանք կարող են ունենալ տարբեր հատկանիշներ։ Եվ պարզեցինք, որ եթե նա հոմոզիգոտ վիճակում է լինում, այսինքն տվյալ հատկանիշը մկների մոտ, եթե հոմոզիգոտ է լինում, ապա կարող է գործել որպես ռեցեսիվ հատկանիշ, այս դեպքում որպես ռեցեսիվ մահաբեր գեն է գործում։ Որպեսզի դասը մենք ավելի լավ հասկանանք եւ ավելի լավ տպավորվի ձեր մոտ, ապա եկեք կատարենք այս խնդիրը լուծենք։ Տրված է մեզ մոտ այսպիսի մի առաջադրանք, YY գենոտիպերով մկները ունեն գորշ գույն։ Եկեք գրենք YY գենոտիպերը, փոքրատար Y գենոտիպերը ունեն գորշ գույն։ Հետերոզիգոտ մեծատար Y, փոքրատար Y-ը դեղին գունավորում։ Իսկ մեծատար Y-ների դեպքում սաղմնային վիճակում օրգանիզմը մահանում է, սատկում է։ Մեզ պետք է կատարել երկու խաչասերում, մենք պետք է կատարենք այս դեպքում երկու խաչասերում եւ որոշենք, որ դեպքում ավելի շատ սերունդ մենք կունենանք։ Ինչ խաչասերումներ պետք է կատարենք։ Պետք է վերցնենք երկու դեղինները, խաչասերենք միմյանց հետ։ Եվ պետք է խաչասերենք դեղին եւ գորշ մկների միմյանց հետ։ Այսինքն երկու դեղինները խաչասերում ենք, արդյունքում ստանում ենք գամետներ։
Եվ ստանում ենք այսպիսի F սերունդ ենք ստանում, որտեղ կան որտեղ մենք ունենում ենք այսպիսի գենոտիպերով առանձնյակներ։ Երկուսը մի հոմոզիգոտ դոմինանտ առանձնյակներ, որը ըստ պահանջի մենք գիտենք, որ արդեն դրանք չեն ծնվում, հետևաբար սրանց վրա խաչում ենք, այս սերունդի քանակը չի լինում, ունենում ենք երկու հետերոզիգոտ օրգանիզմներ, որոնք կենսունակ են լինում եւ մի հոմոզիգոտ գորշ գույնի օրգանիզմ։ Մեզ մոտ այստեղ առանձնյակների միայն 75%-ն են կենսունակ։ Հիմա դիտարկենք այլ խաչասերումը։ Այս դեպքում մենք խաչասեր ենք դեղին գույնի մկները գորշ գույնի մկների հետ։ Այստեղ նույնպես գամետները կլինեն հետևաբար սա կունենա մի տեսակի գամետ, քանի որ գամետը կրկնվում է, հետևաբար մենք այս գամետների քանակը չենք գրի, որտեղ գենոտիպը կստացվի նույնը։ Սերունդերում մենք ունենում ենք այսպիսի գենոտիպերով օրգանիզմներ, այսինքն մեր գենոտիպերով եւ դեղին գույնի մկներն են կենթանի մնում ըստ պահանջի եւ գորշ գույնի մկներն են կենթանի մնում ըստ պահանջի։ Հետևաբար այստեղ 100%-ով մեր կենթանիները լինում են կենսունակ։ Պահանջը մեզանից ինչ էր խնդրում։ Պահանջը մեզանից խնդրում էր, որ դեպքում է սպասելի ավելի բազմաքանակ սերունդ։ Ավելի բազմաքանակ սերունդ կլինի այն դեպքում, եթե մենք խաչասերենք գորշ մկները հետերոզիգոտ դեղին մկների հետ։ Եթե մենք խաչասերում ենք դեղին մկները իրար հետ, ապա մեր սերունդում ստացվում է սերունդների այդ խաչասերման շնորհիվ առաջանում են հոմոզիգոտ առանձնյակներ դոմինանտ հատկանիշով, որը բերում է այդ սերունդների մահը եւ մեզ մոտ առաջի տարբերակում դեղին մկների դեպքում խաչասերման արդյունքը լինում է շատ ցածր, սերունդների քանակը լինում է քիչ, իսկ դեղին եւ գորշ սերունդների քանակը լինում է շատ։ Այսինքն, եթե ուզում են ունենալ խաչասերումից շատ սերունդ, ապա պետք է վերցնեն հետերոզիգոտ եւ ռեցեսիվ հատկանիշները իրար հետ խաչասերեն եւ կստանանք մենք դեղին եւ գորշ մկները խաչասերելու դեպքում մենք կստանանք մեծ քանակությամբ սերունդ։ Այդպիսի դասը ինձ թվում է ձեզ պարզ եղավ, ինչպես պետք է դուք լուծեք հաջորդ խնդիրը։ Ես ձեզ հանձնարարում եմ հիմա երկրորդ խնդիրը։ Ինչ է իր մեջ պահանջնում երկրորդ խնդիրը։ Բոմբոլավոր բադերը միմյանց հետ խաչասիրելիս ճտեր են դուրս գալիս, միայն ձվերի 3/4-ից։ Իսկ սաղմի 1/4-ը սատկում է։ Ձվից դուրս եկած ճտերը բոմբոլավորները 2/3 մասն էին կազմում, իսկ 1/3 մասը ունեին նորմալ տեսք։ Ինչպիսին կլինի սերունդը բոմբոլավոր բադի նորմալի հետ խաչասերման ժամանակ։ Դա կլինի ձեր հանձնարարությունը։ Այսպիսով դասը ավարտվում է, տեսություն, ինձ թվում է դասը մատչելի էր եւ դուք կարողացաք հասկանալ բազմակի գենի ներգործության հատկանիշները։